Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ողջունում ենք ձեզ քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքում Մոսկվայից։ Արամ, պետք է խնդրեմ ներկայացնես ապրիլի 15-ին ժամը 22:45-ին հայ հեռուստադիտողը ինչ բացառիկ հաղորդում է դիտելու մեր եթերում։ Ողջույն Արտուր եւ սիրելի հայրենակիցներ, մենք այս պահին գտնվում ենք Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում, որտեղից հենց Կրեմլի սրտից բացահայտելու ենք Հայաստանի Հանրապետությունից թռած, լքած Կիրիենկոյի շներին, Քոչարյանը, Սերժական կլանի այդ թռածներին, որոնք ինչ որ ստեղ պատերի տակ մեծ-մեծ խոսում են, որ մենք Մոսկվա չենք կարա գանք, չգիտեմ, իրանց Ռեմբոյի տեղն են։ Դե մենք, սիրելի հայրենակիցներ, կներկայացնենք, նաև կբացահայտենք, թե ինչպես է պոռնիկի լակոտ Արա Աբրամյանը խաբել հայերին, գցել, աշխատողների փողը կերել եւ նաև մեր սիրելի հայրենակիցներին կներկայացնենք, կբացահայտենք, թե ինչ պոռնիկի քնձխ իրավիճակում են այդ թռածները ստեղ գտնվում եւ ինչ է նրանց սպասում։ Իսկ նրանց մի բան է սպասում. վզներից բռնելու ենք, իրանց կրանիքի, իրանց բջջերի հետ միասին բերենք, նետենք Սովետաշենի պահության աղբանոց։ Շնորհակալություն, Արամ, քեզ, իսկ դուք, սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք քաղաքագետ Արամ Ավետիսյանի յութուբյան ալիքին, որպեսզի ապրիլի 15-ին ժամը 22:45-ին բաց չթողնեք բացառիկ հաղորդումը Մոսկվայից։